Ազգային ժողովրդի հավարական դևերի խորհրդի անդամ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն իր Facebook-յան էջում գրում է. Աղվան Հովսեփյանի ձերբակալությունը համատարած ամենաթողության եւ բոլոր խոշոր ձկների արդարադատությունից փախուստի պայմաններում հիմարաբանություն հանդիսացող ճակերտավոր Պողպատյա մանդատի կեղծ դրսևորում է. Դա մանիպուլյատիվ ուշադրություն շեղող քայլ է եւ պոպուլիստական հաշվարկ, շեղելու հասարակության ուշադրությունը այն գալիք աղետի նախորյակից դեպի որն անկանգ ընթանում ենք. Թե Հովսեփյանը եւ թե այլ բազում մարդիկ պետք է պատասխանատվության կանչվեն, բայց երբ դա արվում է ընդրողաբար քաղաքական հաշվարկների արդյունքում եւ աղետի նախաշեմին, եւ երբ դրանից առաջ ոչ ոք պատասխանատվության չի կանչվել, պետք է հասկանալ, թե որն է այդ քայլի իրական դժթապատճառը, իսկ կեղծ դժթապատճառները սովորաբար վտանգավոր օրակարգերով են գործի դրվում։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։